Բարը Ղուկասյան, հազար բարի։ Սկսենք երևի։ Մի դուքում։ Նախ մի հետաքրքիր լուրից եմ ուզում սկսեմ, այսինքն այն հիմքերից, որը ես տարիներ շարունակ, այսինքն գործնական քայլերով տանում եմ առաջ եւ ձեզ ի գիտություն ոնց որ ասած բոլորիս, հա։ Բարև Արտուր ջան։ Ուրեմն որևիցե համակարգ իմ ներկայացրած մեղադրանքները չի հերքել։ Այս անգամ նաև ես բազմաթիվ էլի համակարգերով ներկայացրել էի իմ նախագահի որպես նախագահի կարգավիճակի վերաբերյալ եւս դիմում դատարանի, այս դիմումն է, ուրեմն դատավոր Կարեն Զարիկյան, ուրեմն ներկայացված պահանջը, սա ես ձեզ էլի կկարդամ, վերաբերում էր իմ կարգավիճակի եւ իմ աթորանիստը զավթելու վերաբերյալ, դեռևս 13 թվականից, 2013 թվականից, որի, այսինքն հիմքերը ներկայացվել էին, թե գլխավոր դատախազին, թե ԱԾ, թե քննչական, թե հատուկ քննչական ծառայության, թե դատարաններ, հա, ինչպես նաև այս անգամ էլ նաև վարչական դատարան։ Եվ բարերեկո Դավիթ ջան։ Եվ հեսա կարդամ ձեզ, որ դուք էլ, այսինքն լսեք էլի, հասկանաք ինչն է եւ այլն։ Դատարանը գտնում է, որ ներկայացված հայցով չի վիճարկվում ՎԴ, այսինքն վարչական դատարանի օրենսգրքի 3-րդ հոդվածով նախատեսված վարչական մարմնի վարչական ակտ գործողություն կամ անգործություն, թեև հայցապահանջը ձևակերպված է գործողության վիճարկման տեսքով, այսինքն գործողությունը վիճարկվեք այն գործողությունը, որ փաստացի ես վիժված Կարմենչիկ Սարգսյանը օրինական չի, հանցագործ է, փաշողլու իր համակարգերով հանդերձ եւ բոլորը հանդիսանում են պետական դավաճաններ, միջազգային հանցագործներ, որոնք բռնազավթել են իր օրինական կարգավիճակը, աթորանիստը եւ հաստատի զավթելով ՀՀ իշխանությունը կատարում են ազգի դեմ ցեղասպանություն, պետության դեմ պետական դավաճանություն, բանդա ձևավորել են մուսռների բանդա, որոնք հանդիսանում են միջազգային ժանդարմերիայի վարձու գործակալներ, որոնց ներդրված է պետություն պետականություն քանդելու, վերացնելու, ազգին ցեղասպանելու, թալանելու, վերացնելու, ոչնչացնելու, ցեղասպանելու իրենց վարձու բանդաների միջոցով։ Հիմա շարունակեմ։ Так. Թեև հայցապահանջը ձևակերպված է գործողության վիճարկման տեսքով, բնականաբար նրանց գործողությունները, նաև իմ գործողությունների պահանջը ներկայացված վիճարկելու, որ դա անօրինական է, ես եմ օրինական նախագահ։ Так. Վիճարկման տեսքով վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքի 3-րդ հոդվածի իմաստով վարչարարություն համարվող որևէ գործողություն չի վիճարկվում հայցվորի, ըստ էության վիճարկվում է հանրապետության նախագահի կարգավիճակի ուշադիր
Հայաստանի Հանրապետության նախագահի կարգավիճակի իրավաչափությունը, այսինքն նա, որ այսօր այս աթոռը զավթել է, օրինաչափ է, օրինական է, թե ոչ, հասկացաք, չէ, իմ կարծիքով, հետո, իսկ որպես օժանդակ ձևակերպված պահանջով հայցվորը պահանջում է վերահաստատել իր, այսինքն իմ, ՀՀ նախագահի պաշտոնակատար լինելու կարգավիճակը։ Այսինքն ես պահանջում եմ, որ իմ կարգավիճակը որպես ՀՀ նախագահի ապահովվի։ Եթե սխալ է, ապա պիտի համապատասխան որոշում կայացվեր, օրենքեր ջան։ Ինչ ես ասում։ Սխալ է։ Այս օրենքով չի կարգավորվում, չի հաստատվում, չեք հանդիսանում, օրենքի սահմանված կարգը չի օրինակ եմ ասում, բացատրականը տալիս եմ, որ ձեր գիտակցությանը հասցնեմ։ Ինչպես նշվեց վերը վարչական դատավարության կարգով, քննության են ենթակա վարչական մարմինների վարչական եւ ռեալ ակտերի իրավաչափության հետ կապված հարցերը։ Հիմա հարցը առաջանում։ Որ նախագահան օրինական չի։ Դադավորներ, դադաղազներ, ԱԾ քնչական, հատուկ քնչական միջազգային պորնոներ, սահմանադրական դատարան, ուշադիր լսեք։ Են իրավաբաններ, իրավագիտուններ, լսում եք այդ պորնոներ։ Եթե նախագահ օրինական չի, ոնց կարող է պատահի ակտեր, որոշումներ, վճիռներ ունենան իրավական կարգավիճակ կամ իրավական հետևանքներ առաջացնեն։ Ինչի մասին է խոսքը։ Տեսեք, կոնկրետ բան եմ ասում ձեզ։ Տեսեք, անգամ վախենում են ինձ հետ դուրս գան դատաքննության, մասնակցեն մտնում եմ դադարան, դադավորներն են փախնում, դադաղազներն են փախնում, որովհետև ինչ ներկայացնում են, սա իրավաչափ է, օրինական է, միջազգային ներպետական բոլոր նորմերի, պահանջների համապատասխան։ Ես ձեզ փաստերն եմ ներկայացնում։ Շարունակեմ։ Իդեպ ասեմ դες, այս վիժվածքները սպորնո կլուբի անդամները, այս Փաշօղլու համակարգեր կոչվը, դրա համար փակում են եթերները, որ իրականում որևիցե իրավական, օրինական կարգավիճակ Հայաստանը չունենա, օրինական պահանջներ չներկայացնի միջազգային ատյաններին, եւ սրանք այս պորնոների գլխներին ջարդելով առաջ մենք գնանք, ոչ թե այս պորնոները գան, ոնց որ 30 տարի եկել են։ Շարունակենք։ Ինչպես նշվեց վերը վարչական դատավարության կարգով, քննության են ենթակա վարչական մարմինների վարչական եւ ռեալ ակտերի, նորից եմ ասում, ռեալ ակտերի իրավաչափության հետ կապված հարցեր։ Ռեալ ակտերը, եթե պետությունը օրինական չի, եթե 90 թվականներից որևիցե պրեոմսդաչա չկա, ընդունում հանձնում, եթե ընդունում հանձնում չկա, ապա դու պետությունը չես ընդունել, ապա դու չես ընդունել, քանի 1000 քառակուսի կիլոմետր է, մի մետր է, դա պետություն է, պետություն չի, եթե պետություն չի, ապա ուրեմն համակարգեր չկա։ Հայաստանը 29800 քառակուսի կիլոմետր է, մենք պահանջատեր ենք 480,000 քառակուսի կիլոմետր, թե Հայաստանը տամրագրված այս պորնոների կողմից, որոնք որևիցե իրավական կարգավիճակ չունեն նշված պետություն կոչված Հայաստանում, բայց իրականում Արմենիան, մեր Արմենիանը, մենք արմեններ ու մեր բնավայրը, մեր բնորանը, մեր հայրենիքը դա Արմենիան է,
որովհետև բոլոր այլ պետությունների ղեկավար կոչվածներ, բոլոր, այդ թվում նաև Թուրքը, Ադրբեջանը, ասում են Արմենիա։ Հլա Արմենիան թարգմանեք մի հատ, դառնում է Հայաստան։ Հարց եմ տալիս, արա։ Դառնում է Հայաստան։ Արմենիան Արմենիա է։ Թարգմանության ենթակա չի։ Արմենիան չի դառնում Հայաստան, բայց չի նեղի չեն ասում Հայաստան։ Ռուսնը հայ հենց ունի, թող ասի Հայաստան։ Մենք Արմենիան ենք, մենք մեր Արմենիան է, մեր բնորանը, մեր հայրենիքը Արմենիան է։ Եվ մենք 480,000 քառակուսի կիլոմետրի պահանջ ունենք։ Այսօր ռուսն էլ է զավթել մեր տարածքը, թուրքն էլ, Ադրբեջան կոչվածն էլ, դրանք արևմտյան Հայաստաններն են, 290,000 արևմտյան Հայաստան, պլյուս Կիլիկիա, 40,000, պլյուս Նախիջևան, պլյուս Լեռնային դաշտային Արցախ, պլյուս Ատրպատական, իր Բաքուրակերտ մայրաքաղաքով, մեր Բաքուր արքայի անվամբ կարճ Բաքու, Ջավախ, Կախալցխա, Բաթումի, բոլորը մեր արմենական հողերն են, ոչ թե հայկական։ Լսում եք, շարունակեն։ Այսպիսով ներկայացված հայցը ենթակա չի դատարանում քննության, լսում եք, ենթակա չի դատարանում քննության, հիմա անցնենք ուրիշ հարցով։ Ուրեմն, նախ եթե քննարկվում է կամ վիճարկվում է սահմանադրական, հա, որևիցե ակտ կամ դրույթ, հա, սահմանադրության, ապա ցանկացած դատական համակարգ, դատախազություն, ԱԱԾ, քննչական, հատուկ քննչական ծառայություն պարտավոր են նշված խնդրու առարկայի շուրջ իրենք ներկայացնեն սահմանադրական դատարան կամ օրենքով սահմանված կարգով, եթե չի հանդիսանում նշված համակարգի իրավասությունը, լիազորությունը, հա, նշված խնդրու առարկայի քննության հետ, ապա նա կոնկրետ նշում է։ Քանի որ SSS հարցը քրեական է, ապա ուղարկում են քրեական դատարան։ Եթե քաղաքացիական է, քաղաքացիա իրավական հարաբերություններ են քննարկվում, ուղարկում են քաղաքացիական դատարան։ Բացատրում եմ ձեզ, եթե դա զավթում է, իշխանության զավթում է, բնականաբար արկա է, որի վերաբերյալ ես մտցրել եմ դատախազություն, ԱԱԾ, քննչական, հատուկ քննչական ծառայություն, այդ թվում նաև այսօր դատարաններում է քրեական ընդհանուր իրավասության բոլոր համակարգերով տարել է որպես նախագահի պաշտոնա, ՀՀ նախագահի պաշտոնակատար։ ՀՀ նախագահի պաշտոնակատար։ Ապա նշված անձը, դատավոր կոչվածը պետք է նշել, որ քանի որ դա չի մտնում վարչական դատարանի լիազորության իրավասության, հա, մեջ, ապա մենք ուղարկում ենք ըստ ենթակայության, ըստ լիազորության, ըստ իրավասության։ Ուստի համապատասխան որոշմամբ գործը կուղարկվեր, այսինքն քննության առարկա դարձնելու կամ պարտադիր, որովհետև դատարանը անգամ միջնորդում է, իրավասու է միջնորդել դատախազությանը, որ արկա է քրեական հանցագործություն։ SSS քրեական օրենսգրքի SSS ոբացով, ուստի մենք SSS միջնորդում ենք դատարանի, ներողություն, դատախազությանը կամ ԱԱԾ-ին, որովհետև քրեական դատավարության 198 4-րդ մասով նախատեսված է, որ ամեն մի համակարգ իրավասու է, լիազորված է կատարել համապատասխան իրեն հասցեագրված, իրավասության մեջ մտած իր համակարգի գործառույթները, այսինքն քննության առարկա, հետաքննություն, նախաքննություն եւ այլն։ Այսինքն հատուկ քննչական, քննչականի կամ դատախազության կամ ազգային անվտանգության։ Նայած իր քրեական օրենսգրքով ամրագրված հանցագործություն է կատարված։ Շարունակենք։ Մի խոսքով, նշված դատական որոշումը հիմնավորում է մի փաստ,
որ այս բոլոր համակարգերը, այդ թվում նաև մուսորները, դատախազները, ԱԱՑ, քնչական, հատուքնչական, դեպուտանկեքը, բոլորը միջազգային եւ այլն, դրանք բոլորը ապօրինի են, անօրինական են, հանցագործ են եւ պաշտպանում են պետական դավաճանի, միջազգային հանցագործի, պետության դեմ կատարված դավաճանությունների, ազգի դեմ կատարած ցեղասպանությունների, պետության թալանի, պետականության վերացման, որովհետև եթե նախագահ օրինական չի, ուրեմն պետությունն էլ օրինական չի, ուրեմն պետական ակտերն էլ օրինական չեն, ուրեմն պետական որոշումներն էլ ցանկացած համակարգի կողմից իրականացրած, ընդունած, կայացրած իրավական կարգավիճակ չունեն եւ իրավական հետևանքներ չեն կարող առաջացնել։ Չեն կարող։ Ուստի դրանք բոլորը հանցագործ են։ Պետական դավաճաններ, բանդաներ, ձևավորված բանդաներ, որոնք ներդրված են ռուսական ֆուցնի, միջազգային պորնոների եւ այլ գործակալական մասոնական օցիակի եւ այլ գործակալական ցանցերի անմիջական գլխավորության մասնակցության։ Հիմա անցնեմ այլ իրավական խնդրու առարկաների քննարկմանը։ Որովհետեւ էդ էլ ասեմ դες, որովհետեւ ամեն բան իրավական հետևանք է առաջացնում կամ իրավական գործընթաց է ներառում, սկսում, կիրառում եւ այլն, հա, միայն իրավական նորմերի, դրույթների, օրենքների համապատասխան։ Հիմա տեսեք, իշխանությունը ժողովրդինն է, որովհետեւ մեկը կարող ասել ոչ, հասարակ պրիմիտիվ բաներ եմ սկսում ձեզ բացատրել, որ ձեր ուղեղները սկսեմ աշխատացնել։ Դες դրա համար ասում եմ, ցանկացած ոլորտի երևույթի հետ, պրոֆեսոր, գիտնական, եսի միջ պլան ֆստան, սահմանադրական դատարանի, ընդեղ քրեական, քաղաքացիական, ինձ համար ոնց որ ասած հեշտ տանվիշ չի։ Պաչկեքով գամ, պաչկեքով հանեմ լցնեմ վրները։ Դες կոպիտ եմ ասում, որ հասկանան։ Հիմա իշխանությունը ժողովրդինն է, հա։ Հասկացան։ Բա որ իշխանությունը ժողովրդինն է։ Տեսեք, անգամ վերցնենք ճակերտավոր, հա, որ սրանք ենթադրենք, աչքերներս փակում ենք օրինականը, ենթադրենք։ Մի րոպե, մենք մեր մի րոպե Լավ, այդ սեժան հետո բան կանենք, էլի, մի հատ էս կարևոր հարց է։ Տեսեք, ժողովրդին, տեսեք, ես հիմա այսօր ազգին չեմ ասում։ Խոսում եմ սրանց բապաշարով։ Իշխանությունը ժողովրդինն է, չէ՞։ Հիմա տեսեք, ժողովրդին ոչ թե ժողովուրդն է ընտրում իր ընտրյալին, դեպուտանկային, հա, ազգային ժողովի դեպուտանկային, այլ նրան պարտադրում են, այսինքն տեսեք, տեխնացությունը դնում են, ենթադրենք, հա, եւ Մանուելը, Էմանուելը, Խերժոն, Ռաուֆը, Փաշօղլին, հա, դե Վանեցօղլին, օղլիները, իրենց տեխնացությունը դնում են, դուք չեք ընտրում, ու այդ ներկայացրած պոռնիկների մեջ դուք ստիպված ձեզ փող տալով, կաշառելով, խաբելով, պարտադրում են ընտրել, պարտադրում են, ոչ թե դուք ընտրում եք, ձևական ֆորմատի մեջ, այսինքն ձևական ֆորմատ են ներկայացնում, թատրոն, իբր ընտրությունները, եւ այդ ընտրություն կատեգորիայի մեջ, ոչ Փաշօղլին ստացավ 50 ձայն, Խերժոն ստացավ այսքան ձայն, Վանեցօղլին ստացավ այսքան ձայն, բայց դրանք բոլորը նկարած են։
նախ առաջինը դուք չեք ընտրում Դուք չեք ընտրում այդ падգամավոր կոչվածին։ Ձեզ պարտադրում են, ես օրենքն եմ ասում։ Իշխանությունը ժողովրդին, նա, այսինքն ժողովուրդն է իշխում։ Կոպիտ է, բայց ճիշտն է։ Այսօրվա բառապաշարով ձեզ եմ ներկայացնում։ Իշխանությունը ժողովրդինն է, այսինքն իշխանությունը ժողովուրդն է այդ ամենը կիրառելու, ընտրելու իր իրավական իր քաղաքական, իր տնտեսական, իր արտաքին, իր ներքին, իր հոգևոր, իր կրոնական բոլոր կարգավիճակների ընտրության նշանակման process-ը պիտի իրականացնի ժողովուրդը։ Հիմա, եթե պարտադրում են ձեզ ընտրելու, ձեզ են պարտադրում, վանեցողլուն, խերժին, դուք չեք ասում, մեր հայաթի Աշոտը գիտնական մարդ է Նա շատ նվիրված անձ է, արեք Աշոտին որպես թեկնածու առաջադրենք ազգային ժողովում։ Գեղի, в общем, Վաչոն կարգին տղա է, գիտելիքներով հարուստ, իրավաբան է եւ մենք Վաչոին ենք որպես թեկնածու առաջադրում։ Նման բան չի կատարում, այսինքն դուք զրկված եք ձեր իրավունքները ձեզից խլել են։ Մյուս տարբերակը Մյուս կարգավիճակը երկրորդ Որչապետի նախագահի ընտրությունը ով է կատարում Եթե իշխանությունը ժողովրդինն է Причем тут ազգային ախորդ պարտադրված ազգային ախորդ որը ինքն է նշանակում արդեն իսկ համաձայնեցված զրկելով ձեզ իրավունքներից ընտրելու որչապետին Որովհետև տեսեք, Փաշովլին եթե ընտրված էր ժողովրդի կողմից, ապա նա պիտի չմտներ ազգային ախոր, Խերժոյի հանրապետական կուսակցության իր կողմից ներկայացրած ապօրինի անօրինական հանցագործ եւ ցարնի նաստայաշի մտներ ու դրանց կողմից ստանար վարչապետի կարգավիճակ։ Այսինքն ձեր ձայները ստորադասել է Խերժոյի, Վորին, Խերժոյի, Վանեցողլու, Շմայսների, Շարմազանովների, Մանվելների, հասկանում եք, այսինքն էլի ընտրության process-ը ձեզնից խլել է։ Մյուս պարագան, նախագահին դուք եք ընտրել, ոչ, արտաքին գործերի նախարար դուք եք նշանակել, ոչ, Դուք եք տանում ձեր իսկ բնորանի, ձեր իսկ հայրենիքի, ձեր իսկ սրբությունների, ձեր իսկ պահանջների, ձեր իսկ մշակույթի լեզվի հոգևորի, կրոնական հոգևոր պահանջների, օրենքների ընդունման, քաղաքականության արտաքին ներքին, գործառույթների, որոնք տանում են պետության զարգացման, ազգի բարգավաճման, տնտեսության արդյունաբերության հզորացման։ Ձեզ որևիցե մեկ հարցրել է, հիշում եք այս պոռնոյին ասում էր, դուք պետք է ասեք ադրբեջանցին որտե կանգնի։ Հիշում եք։ Այսինքն սաղի փաթը տլեն իրենց հաջատների։ Այսինքն ձեզից խլել են ձեր իրավունքները։ Այս միջազգային նորմերով իշխանությունը, տեսեք ասում եմ, ինքնորոշման իրավունքը դա ազգերի, ժողովուրդների բացառիկ իրավունքն է։ Բացառիկ իրավունքն է, ինչ է նշանակում ժողովուրդների ազգերի բացառիկ իրավունքը։ Դա նշանակում է, որ դա պատկանում է ազգին, ժողովրդին, այլ ոչ թե Որչապետի, Փաշովլու, Խերժոյի, դեպուտանքի, Դադաղազի, Մուսրի, լսում եք արա, միջազգային կառույցի, դա մերն է, բացառիկ իրավունքն է, հասկանում եք, ու այսօրվա վրա մուսրները, դադաղազները, ԱԱՑ, քնչական հատուկ, դադավորներ, սահմանադրական դատարաններ, դադավորներ այդ դեպուտանկաների հետ համատեղ, այդ գործակալները ագրեսիա են կատարում ժողովրդի դեմ, որը միջազգային նորմերով գնդակահարության է ենթակա, եւ միջազգային բոլոր ատյանները,
համակարգերը Եվրոխորհուրդ, Եվրոմիություն, ՄԱԿ, Անվտանգության խորհուրդ եւ այլն, ՄԱԿ-ի անդամ պետություններ պարտավոր են աջակցել։ Պարտավոր են աջակցել ոչ միայն նյութական, հոգեբանական, այլ նաեւ ընդհանուր զինված պայքարով։ Բայց դրա համար ներկայացնող ապեր, որը ես եմ անում տարիներ շարունակ։ Մի րոպե։ Մենք խնդրում եմ երկու բառով բան արեք, որովհետեւ ոնց որ կանգնել է էլի եթերս։ Մենք ինձ երկու բառով նշեիք, հա։ Եթե ներք երկու բառով, հա, մենք գրեիք, որովհետեւ ստեղին մոտ կանգնել է եթերը մի բան։ Եթեր կա։ Հա։ Հիմա տեսեք ես բացառիկ գիտելիքներ եմ տալիս, որ դուք կարողանաք ձեր ֆունկցիաները արտնացնել, որ դուք հասկանաք դուք մարդ եք, օղչարահոտ չեք, բազմիցս օգտագործված ռեզին չեք, հանում են շպրտում են ձեզ, սնդրրադել, ես վիժվածքը, մի րոպե, один момент, հա, մի րոպե, արգելներս, հա։ Մի րոպե, հա։ Լսեցիք, չէ՞։ Այս ալկաշ գանդոնը, լսում եք, ձերնից խլել է ձեր իրավունքը։ Էսի թուրքի բազմակի օգտագործված գանդոնը, լսում եք, ձեր վարչապետը չի։ Սա պետական դավաճան է, սա միջազգային հանցագործ է, սա մեր ազգի, մեր պետության թշնամին է։ Այս գանդոնին հրապարակապ պիտի կախաղան հանենք իրեն համակարգի ղեկավար կոչվածների եւ իրեն ворը այս բազմակի քունված գանդոնի ворը փրկելու, պաշտպանելու համար։ Եվ սրանք բոլորը այս մուսորների կամանդով, հա, դադախազների, ԱԱԾ-ների, քնչական հատու դեպուտանկաների կույսակցությունների կամանդով բոլորը պետք է գնդակահարեն որպես պետական դավաճան, հանցակից մասնակից բոլոր հանցագործություններին, ազգին ցեղասպանողներ, տերորիստական բանդաներ, ձևավորողներ, ստեղծողներ, որոնք ձեզ խաբեությամբ, խարդախությամբ թալանում են, պետությունը, պետականությունը վերացնում են, հանքերը մեր գործարանները, ստրատեգիկ նշանակության օբյեկտները մեզնից զավթել, հափշտակել են։ 30 տարի թալանում են, 30 տարի պղծում են, այլասերվածության, պղծության մասին օրենքներ ընդունում, վերացնելով ձեր սրբությունները, ձեր ավանդույթները, ձեր մշակույթը, ձեր լեզուն, ձեր հոգևորը, վերացնելով ձեր երեխաների ապագան ցեղասպանելով, ծախելով տարածքներ։ Սրանք անօրինական են։ Եվ տեսեք, հաջորդ անցած հաղորդման ժամանակ ուղիղ եթերով ես կապվեցի 102 եւ հայտարարություն տվեցի հանցագործության մասին, որ տարածքները ծախվում են։ Գևորգյանը անմիջապես, եթե չեմ սխալվում, Գևորգյանն է, ասեց
Այդ ամենի մասին կներկայացվի ըստ պատշաճի ազգային անվտանգությանը։ Որևիցե որոշում չեմ ստացել։ Այսինքն համատեղ պարտակվում, թաքցվում է ազգի պետության դեմ կատարված հանցագործությունները, դավաճանությունները, ազգին ցեղասպանելը, հայրենիքը ծախելը, թալանելը, վերացնելը, ոչնչացնելը, բանդաների, վարձու բանդաների միջոցով։ Հիմա այս պորնիկ նովա, տեսեք ինչ եմ ասում, այս պորնիկ նով է, որ ասի դուք եք որոշողը։ Բա մեկը չկա այնտեղ ասի, այ բոզի վաստակ, այ թուրքի քունված գանդոն, բազմակի օգտագործված գանդոն, ո՞վ պետք է որոշի։ Այդ որտեղ է գրած, որ միջազգային նորմով, որ ներպետական օրենսդրությամբ, որ իշխանությունը քոնն է, այ գանդոն, հարց եմ տալիս։ Հիմա դուք չպետք է որոշեք, բա ով է որոշողը։ Հա? Եթե իշխանությունը ժողովրդինն է, ինչ եք լեզուներդ կողքը ոռները տարա։ Դուք ժեխ եք, դուք էլ եք բազմակի օգտագործված գանդոն, հա? Որ ձեն չեք անում։ Ինչի, այսքան բացատրում եմ ձեզ, արա, օրենքներ եմ բացատրում, իրավունք եմ տալիս, որ դուք արթնանաք, ուղեղներդ աշխատի, խիտ չեք զարթնում, արա, հա? Թուրքին քունվելը լավ, արա։ Ձեր երեխեքին, որ տանում են, սպանում են, ցեղասպանում են, վակցինայի անվան տակ ներար, իդեպ ասեմ ձեզ, ով վակցինա են ներարկում, կամ տեստ անում, իմացեք 2 տարի հետո մաքսիմում պիտի մահանա, վերանա։ Ովքեր տանում են իրանց երեխեքին վակցինա են անում, ես դրա դատավարությունները տանում եմ։ Իմացեք ձեր երեխաները մահանալու են, այսինքն դուք ձեր երեխաներին տանում եք մահվան, ցեղասպանության։ Դուք ես գանդոնի հետ համատեղ ցեղասպանում եք ձեր երեխաներին, դուք ուրեմն ծնող չեք։ Քունեմ ձեր ծնող կոչված լավի բերանա ես ձեր։ Գանդոններ, ես ձեզ համար, այսքան բացատրեմ, այսքան հասկացնեմ, այսքան իրավունք տամ, օրենք տամ, բացատրականը տամ, որ դուք հասկանաք ինչ պիտի անեք, որևիցե մեկը մոտիկ չի գալի։ Տրասի գանդոններ, շարունակեմ։ Ինչ վերաբերում է 2 միլիարդ 600 միլիոն դոլարին, որը Եվրոպա կոչված տրասի գանդոնները տվեցին այս պորնոներին։ Որևիցե վերահսկողություն կա այդ 2 միլիարդ 600 հազարին, տված է ինչի համար, որևիցե մեկը գիտեք, մի հատ նորից էլի, մի հատ ընկերներիս եմ խնդրում, մի հատ 2 բառով գրեք, հա։ Մի րոպե։ Մի հատ 2 բառով գրեք, հա, կամ մի բան արեք, որ ես հասկանամ էլի, եթերը կանգնացնում են պորնիկները։ Ով է կանգնացնում։ Թուրքի քունված տրասի գանդոնները, մուսորները, ԱԱԾ, քնչական, սրանք բոլորը գործակալական ցանցեր են, որոնք գործում են մեր ազգի, մեր պետության դեմ։ Դուրս արեք, տեր կանգնեք։ Արա մի հատ բան արեք, ձեն հանեք, ես հասկանամ, եթեր կա թե չէ։ Եթե նեղություն չի, մի հատ մեսենջերին զանգեք, որ հասկանամ, եթերը կա թե չէ, թե կանգնեցված է։ Հա, շնորհակալություն Արթուր ջան։ Հիմա այս մի հատ պորնոին էլի դնեմ լսեք, դուք որ հասկանաք ինչ է կատարվում, մի րոպե։ Ցանորոշ թուրքերը չեն էլ, այդքան փոսեր չեն ունեցել, բայց հիմա եկել են մտել են մինչև մեր էս գետի տալիս։ Մի րոպե դուք չեք որոշում թուրքը որտեղ է գալու նստի։ Ուրեմն ասում եմ դուք չեք որոշել թուրքը որտեղ է գալու նստի։ Հանգիստ միան։ Այս տրասեն, ցել այս տրասեն իրան սերն։ Ոչինչ եղբայրներ։ Համակերպեք այս իրականության հետ։ Սա սիրո եւ համերաշխության հեղափոխությունն է։
որոշում ընդունեց, ըստ որի պատգամավորներին ծախսերի համար 50,000-ի փոխարեն 250,000 են տալու, բացի աշխատավարձի իրենց։ Ըստ ձեզ արդարացված է այս որոշումը։ Ոչ։ Հիմա տեսեք այս լրատվական պոռնիկներ էլի։ 2 միլիարդ 600 միլիոն դոլարը տրված էր մի նպատակով։ Նախ, հիշում եք չէ, Վանեց Օղլին, որ ասեց, ես ինքը էլի Արաբական Էմիրատներում հանդիպել է Ախմեդի, Ալիևի եւ Փաշօղլու կողմից որպես միջնորդ Վանեց Օղլուն 7 շրջանի, ինչպես նաեւ Արցախի վաճառքի վերաբերյալ, որը որևիցե համակարգ չհերքեց։ Հիշում եք, չէ՞։ Այդ տրասի ագարկի կնիկ կոչվածը, այն ագարկան, այն Աննա կոչվածը, Մեհրիբան Ալիևի հետ, Ալիևայի ներողություն հետ, ինքնաթիռով առանձին սեկցիայով թռնում են Ամերիկա։ Որևիցե մեկը բան չասեց, որևիցե մեկը չստուգեց, ինչի համար։ Փաստ եմ ասում։ Այս պոռնիկին, որի մեջ լրատվական ամրագրված էր, որ եթե ներողություն ընկերներիս ընդունում նա ուղարկեք, որ Ալիևները, Մեհրիբանը, այդ Աննա կոչված տրասի ագարկին Արաբստաններում վիլաներ են նվիրաբերում։ Եթե նեղություն չի, դա մի հատ ուղարկեք, հայ։ Որևիցե մեկը ստուգել է դա։ Որևիցե մեկը դա հերքել է։ 2 միլիարդ 600 միլիոն դոլարը 600 միլիոն 2 միլիարդ 600 միլիոն ներողություն եվրո տրված էր այս բոզի վաստակին որպես կաշառք, լրացուցիչ կաշառք, որ մուսորների համար աշխատավարձը բարձրացնի, որ պատգամավորները որևիցե ձեն չանեն, որ համակարգերի այս պոռնոները, տեսեք, բոլորը համատեղ ծախում են մեր հայրենիքը ծախում են ձեր միջոցով, այսինքն մեր հայրենիքը ծախում են, դրա համար իրանք փող են ստանում, բայց ձեզ այլասերում են, ձեզ պղծում են, ձեզ փչացնում են, ձեզ թալանում են, ձեր բնորանը ձեռներիցը տարնում են, ձեր երեխաներին այլասերում են, ձեր երեխաներին տանում են որպես մատաղացու ոչխար վերացնում են։ Ուրեմն 2 միլիարդ 600 միլիոնը նախատեսված էր մուսորների բերանը փակելու, դատաղազության բերանը փակելու, ԱԱԾ-ներին կաշառելու, քնչականին, հատուկ քնչական դեպուտանկեքին կուսակցություններին համակարգերին կաշառելու համար։ Նրանց համար մեքենաներ, նրանց համար ֆորմաներ, նրանց համար բարձր աշխատավարձներ, բայց ձեզ առձես է, որովհետև դուք բազմակի օգտագործվում եք, բազմակի օգտագործված եք եւ բազմակի օգտագործվող գանդոններ եք։ Իրականությունը սա է։ Հիմա 2 միլիարդ 600 միլիոն դոլարը ծախսվում է, այդ որ ասում է նրանց կարիքների համար հատկացված 50,000-ը բարձրացվում է, դարձվում է 200,000։ Ինչի հիման վրա։ 2 միլիարդ 600,000-ը ինչի է հատկացվել։ Այս Եվրոպա կոչված մակարոնները, մերկելները, ֆլանֆստանները, ինչի են այս գանդոնին փող տալի, որ ինչ անի։ Տալիս են ում համար, ինչի համար, ով է վերահսկում, ով է կոնտրոլ արել, ում է տված, ինչի համար է տված, ինչ նպատակնով, ում է ինչի հատկացվել, ինչի համար է հատկացվել, հարց առաջանում, ձեզ հետաքրքիր չի, այ ողջարահոտ, այ տրասի գանդոններ, ձեզ չի հետաքրքրում, ձեզ քունեն, ձեզ ծծծնեն, ձեր երեխեքին պղծեն, ձեր ընտանիքները քանդեն, այ գանդոններ, դա ձեզ չի հետաքրքրում։ Ես հարց եմ տալիս, արա, դա ձեզ չի անհանգստացնում։ Սփյուռքի կոչված տրասի գանդոններ, դա ձեզ չի անհանգստացնում, արա, հա։ Դա ձեզ չի քորում, որ ձեր երեխեքին պղծում են, այլասերում են, փչացնում են, որ դուք Հայաստանից փախնում եք, գնում եք, ձեզ վակցինաների միջոցով սպանում, վերացնում, ցեղասպանում են։ Դա ձեզ չի անհանգստացնում, արա։ Մի րոպե։
Հայերիկու նայրը ջան։ Մատ նեղություն քաշեք ես դες բան խնդրեցի, այդ ուղարկեք մի հատ։ Սպորնիկները կտրում են եթերը։ Դուք պատկերացրեք ոնց են սրանք խառնված, որ ամեն կերպ խոչընդոտում են, որ ես ձեզ մատուցեմ այն իրականությունը, որ այսօր առկա է։ Սրանք ապօրինի են, սրանց կողմից ցանկացած որոշում, վճիռ, պայմանագիր, հանդիպում, բանակցություն որևիցե իրավական կարգավիճակ չունի։ Որևիցե իրավական հետևանքներ չի կարող առաջացնել։ Սրանք բոլորը հանցագործներ են, պետական դավաճաններ եւ բոլորը պետք է գնդակահարվեն։ Միացեք ազգային ազատագրական պայքարին, արա։ Սրանց բոլորին հրապարակավ սատկացնենք։ Карабах есть исконные армянские земли. Это Чичерин письмо Владимиру Ильичу Ленину, 1920 год. Այսինքն բազմակի փաստեր կան, բազմակի փաստեր կա, որ մեր տարածքները մեր արմենական տարածքներն են։ Բայց որևիցե մեկը, տեսեք, Չիչերինը խիպտի ասի Լենինին, բոլոր միջազգային կառույցների մեջ նաև կան մարդիկ, հա, գիտակից մարդիկ, Սատանովսկին նաև, հա, նաև Ժիրինովսկին հիմա ժամանակ առ ժամանակ ծալվալում թե դա նշանակություն չունի։ Իրականությունը մեկն է։ Ես նշված դատական process-ները տանում եմ այդ թվում նաև միջազգային ատյաններով եւ որևիցե մի հատ միջազգային կոչված պորնո կլուբի անդամ, որը Եվրոդատարանն է, որը Եվրոմիությունն է, Եվրոխորհուրդն է, ՄԱԿ-ը, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, Ինտերպոլ, որևիցե մեկը ծպտուն չի անել։ Որևիցե մեկը չի երկել։ Որևիցե մեկը չի ասել, պարոն Սիմոնյան, ես ինչ եք ասում։ Պարոն Սիմոնյան, դուք նախագահի պաշտոնակատար չեք։ Դուք չեք, մենք ունենք մի հատ գանդոն, անունը Արմենչիկ Սարգսյան։ Ունենք բազմակի օգտագործված գանդոն, Փաշողլի։ Ունենք բազմակի օգտագործվածներ, գանդոններ, Խերժոր, Ռաուֆ, Քոր, համակարգերի ղեկավարներ, որոնք ծառայում են մեր գանդոններին, բայց նրանք օրինական չեն։ Հասկանում եք։ Այլո։ Այլո։ Այս ընկերը ինչ ա ուզում րոպե մեկ գրում։ Հիմա ЦК КПСС февраль 2 февраля в общем ամիս ամսաթվով տրված է նայեք այս ընկերոջը ասենք մի խանգարել մի րոպե հա գրգռվել է ինչ ա եղել չես հասկանում в общем մի անգամ կին արմատավ մի անգամ ասեցինք ասում ենք հանգստացելի հա գրում վերջը մի րոպե հիմա ինչ եմ ուզում ասեմ ոնց հասկանանք ոնց գնահատենք այլ պետության ղեկավարներ հասկանում են որ մեր տարածքները մերն է մեր հայկական արմենական հայկական չարմենական տարածքներն են մե եւ ասում արմյանսկի տերիտորի տեսեք ասում եմ հայկական չի ասում արմյանսկի տերիտորի արմյանսկի է հիմա հարց է առաջանում բայց նրանք ինչի չեն ասում հա սրանք ինչի չեն ասում որ դրանք հայկական տարածքներ են հա հարց եմ տալիս արա ինչ վերաբերում
Մի րոպե, հա։ Տեսեք ինչ են անում այս պոռնոները։ Փակում են։ Նա перезагрузка տանք մի 2 րոպե։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, հարգելիներս։ Այս 5 միլիարդը, այս պոռնո մանեցողլիով հանդերձ Ահմեդի կողմից տրվեցին։ Պլյուս դրա տրվել են տարբեր պետություններում սեփականություններ, վիլաներ։ Պլյուս դրան 2 միլիարդ 600 միլիոնը եվրո տրվել է էլի Փաշօղլուն, որ այդ Փաշօղլին մուսորներին կաշառի, ԱԱՑ-ին կաշառի, դադաղացության քնչական, հատուկ քնչական, դեպուտանկեքին, համակարգերին, որ կաշառի։ Լսում եք, որ տարածքները հանձնի, ես ձեզ ասել եմ, դեռևս 2006 թվականից, իդեպ մի րոպե, հիշում եք, չէ, այն Վարդան Օսկանյան կոչված են բոզի վաստակի են թուրքի շինված բոզի ատխոդի, ելույթը, որ այո, տարածք է տրված, դեռևս 2000 թվականներից, իդեպ այդ տված տարածքը տրվել է նաև վրացիներին, 8000 քառակուսի կիլոմետր տրվել է վրացիներին 2006 թվականին, Ռաուֆ Սեիդօղլու ինքը Ռոբիկ Քոչարյանի իրենց համակարգերի և նաև Վարդան Օսկանյանի անմիջական մասնակցությամբ։ Նույն պրոցեսը հիմա է կատարվում, նույն պրոցեսը իրականացվել է Վազգենի, Քորի, Լևոնի, իրենց համակարգերի կուսակցությունների անմիջական դաշտանների դերակատարումը, հանրապետականների, Բարգավաճի, ընդեղ ելքով, մուտքով, բոլորը, այն Հովիկ Աղազարյանն է տրասի գանդոններով, Ալեն, մալեն, եղջերու, օղջար, մողջար, այդ բոլոր այդ պոռնոների է։ Հիմա դեսեք ես գուշացնում եմ մուսորներին, դադաղազներին, ԱԱՑ, քնչական, հատուկ քնչական ծառայություն եւ այլն։ Բոլորը որպես պետական դավաճան միջազգային հանցագործներ, ազգին ցեղասպանողներ, պետություն պետականություն վերացնողներ, թալանողներ գնդակահարվելու եք։ Պոռնոներ Դուք այսօր, իդեպ, այս մուսորներ էին, տվածը հանձնարարական մի հատ այս գանդոններին է բացատրեմ, որ հասկանա։ Այսօր դուք հանուն ձեր լափի, ծառայում եք այդ բազմակի օգտագործված գանդոնի շահերը պաշտպանելով, ոռը փրկելով։ Այսինքն, մասնակից հանցակից եք լինում մեր ազգի ցեղասպանությանը, պետության վաճառքին, տարածքների հանձնմանը, այսինքն պետական դավաճանությանը պատերազմի հրահրելուն, պատմությունը իրավական փաստերը խեղաթյուրելուն, մեր արմենական տարածքները որպես ադրբեջանական, թուրքական, վրացական ներկայացնելուն, ազգին ցեղասպանելով, խաբեությամբ, խարդախությամբ գումար շորտելով, ահաբեկելով, տերորի ենթարկելով, դուք բոլորը տրասի գանդոններ, բոլորը գնդակահարվելու եք։ Բացի դա, ձեզ ենթադրենք, հա, մի մարդա մի $100,000 փող դրեցիք ձեր գրպանները, վաղը ոռները քունելով վակցինացիա են անելու, տրասի գանդոններ, իսկ 2 տարի մաքսիմում, որից հետո դուք սատկելու եք բոլորը, որովհետև այս վակցինան բոլորը թույն է իր մեջ պարունակում, որի մեջ պարունակում է, ես կարդացել եմ, ներկայացրել եմ, ալյումինիումի աղեր, սնդիկ, կենսաբանական նյութեր, թունաքիմիկատներ, այլ կարգի կենսաբանական նյութեր, որով տղային սարքումա գյոտ, աղջկան սարքումա ֆեմինիստկա։ Դրա համար էլ այսքան շատացել են, այսքան տրասի գանդոնները, պոչիկավոր, մոչիկավոր գանդոնները, ոռից բեռնից կունվողները։ Վաղը մյուսօր ձեր երեխեքը բոլորը 2 տարի անց բոլորը մեռնելու են։ Դուք ձեր երեխաներին տանում եք զոհաբերության, սպանելու համատեղ ձեր իսկ մասնակցությամբ։ Դուք մուսորներ, ձեր բարեկամությանը, ձեր երեխաներին, ձեր հարազատներին տանում եք սպանելու, հանուն ձեր լափի։ Ուրեմն գանդոններ, տեսեք ինչ եմ ասում ձեզ, դուք բոլորը գնդակահարվելու եք,
որպես միջազգային հանցագործներ, որպես պետական դավաճաններ։ Իդեր Ռուսաստան պետություն որպես այդպիսին գոյություն չունի։ Այս բոլոր թղթերը բաց Ռոսիյская Ֆեդերացիա որպես այդպիսին գոյություն չունի։ Եվ այդ բոլոր գործողությունները կատարվում են որպես կոմերցիոն օրգանիզացիա, որի տնօրենը հանդիսանում է Մեդվեդևը, այն Գանդոնը։ Պուտին որպես այդպիսին ֆիզիկապես գոյություն չունի 2005 թվականից։ Սա Պուտինը չի, սա մոնղոլ թաթարային մի հատ Գանդոն է, որին ժամանակավոր դրել են, փողը լափը տալիս է, ասում են նա վազմի սուկա, ի սասի սուկա։ Ու այս Գանդոնը անում է այն, ինչ որ արդեն պատվիրված է։ Եվ նա չի կարող այդ իր կարգավիճակը փոխել, որովհետև նա արդեն կախյալ է։ Նույն կարգավիճակի մեջ դուք եք մուսարներ, դադաղազներ, ածը, քնչական, հատուկ քնչական։ Հիմա ասում եմ, ովքեր գիտելիքներ ունեն, այսինքն գիտակցություն հասկանալու, քննարկելու, վերլուծելու, միացեք ազգային անվտանգության։ Տեսեք ինչ եմ ասում, մեր ազգային անվտանգության։ Ոչ թե ածը կոչված գործակալական ցանցի գանդոններին, ոչ, մեր ազգային ազատագրական պայքարին, պաշտպանելու մեր ազգային սրբությունները, ավանդույթները, մշակույթները, լեզուն, հոգևորը, բնորանը, հայրենիքը։ Որ մեկը տեսօր ծառայում է այս գանդոններին հանուն ձեր մաշնեքի քշելու համար, ֆորմա կրելու համար, 800,000 փող ստանալու համար, հա, հանուն ձեր լափի, որ հայրենիք եք ծախում, ազգ եք ցեղասպանում, բոլորիդ ոռը տոնածառը կողվելու հրապարակավ սատկեցնելու են ձեզ։ Ձեր գործողությունները կատարելուց հետո անխնա ձեզ բոլորիդ վերացնելու են։ Այն ժամանակ դուք չեք կարող ասեք, չէ, մենք չէ, որովհետև դուք այլևս ոչ մեկի խեռին պետք չեք գալու։ Չեք գալու նաև, հասկանում եք։ Քանի ուշ չի։ Միացեք ազգային ազատագրական պայքարին։ Ազատագրենք մեր հայրենիքը, մեր սրբությունները, ձեր երեխաներին, ձեր կյանքերը։ Ու ասում եմ նորից, 2 միլիարդ 600 միլիոնը եվրո տրամադրված էր, տված էր մի բանի համար, որ այս Գանդոնը ձեզ վակցինաների միջոցով ցեղասպանի, հայրենիքը ծախի մեր հայրենիքը, իրա չէ, այս Գանդոնը հայրենիք չունի։ Սրա մորը ծծծրել է թուրքը, Էլչիբեյը։ Այս Գանդոնը, այն գլխից աճեցրած Գանդոնը, հասկանում եք, մեր ազգի թշնամին է, մեր պետության թշնամին է, ովքեր այս Գանդոնին Խերժոյով, Ռաուֆով, Քորով եւ այլ համակարգերով հանդերձ, այդ թվում բոլորը մասնակից հանցակից են։ Ովքեր այս Գանդոնի շահերը պաշտպանում են, ընդունում են սրա իշխանությունը, օրինականացնում են դրա պետական դավաճանությունը, ազգին ցեղասպանելը, պետականության ոչնչացումը, թալանելը եւ այլն, սրանք բոլորը դուք, այսինքն մուսորներ, դադաղազներ, ածը, քնչական, հատուկ քնչական ծառայություն, դեպուտանք եք, կույսակցություններ, բոլորը միջազգային հանցագործներ եք, պետական դավաճաններ եւ բոլորը գնդակահարվելու եք։ Մի րոպե։ Այսօր ձեր իրավունքները, ձեր իշխանությունը, ձեր լիազորությունները զավթված են 30 տարի է։ 30 տարի։ Քորի, Ռաուֆի, Խերժոյի, Վզգոյի, Թեմիրճյանի այդ համակարգ կոչվածները բոլորը անօրինական են։ Այս վիժվածքների կողմից սրանք բոլորը գործակալներ են կամ ծառայում են գործակալական ցանցերի։ Անկախ նրա ինչ ֆորմա է սակնում, ինչ համակարգ ունես, դա որևիցե նշանակություն չունի։ Սրանք բոլորը անօրինական են։ Միակ օրինական նախագահի պաշտոնակատարը հեսա փաստացի եմ ասում։ Դատական process-ներով էլ ընթանում է։ Որ դա երրորդ տարին է, նախ այդ ասեմ ձեզ, 2001 թվականից, այդ դատավարությունները, ներողություն, 1999 թվականին, այս դատավարությունները տանում են փաստացի, փաստերով, եւ այս ամբողջ այս փաստացի, փաստերը ներկայացված բոլոր ատյանների, ինչպես նաև միջազգային,
որևիցե մեկը չի հերքել։ Եվ որևիցե դատական համակարգ չի դուրս եկել հակընդդեմ փաստով, հա, փաստարկով ներկայացնի, որ գիտեք ինչ կա, ձեր SSS ներկայացրածը չի համապատասխանում իրականությանը։ SSS-ի հիմքերով կա այլ հիմքեր, որը ձեզ ենք ներկայացնում, չկա։ Փախնում են, չեն գալիս մոտիկ։ Քննության առարկա չեն դարձնում։ Այս օրենքի էս վիժված, որ նախագահ անօրինական է, Փաշօղլի անօրինական է, ոնց կարող է պատահի օրինական ակտ լինի։ Վիժվածք։ Հասարակ պրիմիտիվ հարց են տալիս։ Բարի վիճարկի քննության առարկա դարձրու, որ տեսնես քո անասուն ուղեղով, այս դադավոր կոչվածով, հա, որ դու իմանաս, որ չի կարող իրավական, եթե դու իրավաբան ես, իդիոտ, ապա պիտի դու ինքդ հասկանաս, եթե ցարնի նաստայաշի, ոնց կարող է պատահի իր կողմից որոշումները, Որչապետի հաստատումը, համակարգերի ձևավորումը լինի օրինական։ Հասարակ պրիմիտիվ բան, այսինքն անգրագետն էլ կարող է դա ասի, անգրագետ մարդն էլ կարող է դա գիտակցի։ Ձեզնից բան խնդրեցի, մի պահ ուղարկեիք։ Խռովել եք չեք հասկանում, թե ձեռ չի տալի ուղարկել է։ Մի րոպե։ Ձեր օրեցօր ժամ առ ժամ, րոպե ձեր ուշացումը բերում է նրան, որ ձեր երեխաները զոհվում են։ Մեր ոսկե սերուցքը զոհաբերվում է։ Եթե դուք դրան չեք արձագանքում, օրեցօր մեր հայրենիքը մեր ձեռից ուզում են խլեն։ Տեր կանգնեք, որ այս բոլորին հրապարակավ սատկացնենք։ Եթե այսօր այս մուսորների, դադաղազների ածը, քնչական կուսակցություն, դեպուտան կամ ձեր մայր կոչված, հայր կոչված, գիտակից, ուսանող, ձեր կողմից, եթե որևիցե քայլ չի արվում, այդ կանգնեցնելու, կասեցնելու, պաշտպանելու մեր հայրենիքը, ձեր սրբությունները, ձեր երեխաներին, նրանց կյանքը փրկելու, ուրեմն դու գանդոնների, լսում եք, թուրքի քունված գանդոններն եք, ոնց ուզում եք հաշվարկեք, ու հանգարցակի որևիցե մեկը լսում եք տրասի գանդոններ, այսօրվա վրա ինչ կատարվում է, ձեր անմիջական մասնակցությամբ է կատարվում, որովհետև ձեր նման գանդոնները մտել են այս գանդոնների ոռը, ծծում են սրանց գանդոնները, հանում իրենց լափի և վաճառում իրենց սրբությունները, եթե իհարկե դրանք ունեն, եթե ոչ, ուրեմն բնականաբար ցանկացած գիտակից մարդ, որ հասկանում է ինչի ինչոցը, պետք է որ կանգնի ոտքի, սա Ֆրանսիան դուրս է եկել կանգնում է ոտքի իրանց իրավունքները պաշտպանում, ֆրանսիացու չափ չկա կայ գանդոններ, բազմակի անգամ ասել եմ համախմբեք, մի հատ գանդոն դուրս է գալի ասում է, ես Սուսիսայի պողոտայում ես եմ ասում, այ գանդոններ, Պողոս Պետրոսով հարց է լուծվում, պիտի համախմբվեք, որ մեր խնդրող առարկաները լուծեք, դուք իրավաբան եք, դուք միջազգային օրենքներ գիտեք, դուք իրավունքից բան հասկանում եք, դուք բանակցություններից բան հասկանում եք, դուք գիտեք ինչ է կատարում, այ ունեմ ձեր գանդոն բերանը ես, ես ինչ կապիկություններ եք անում, այ տրասի պորնոներ, դուք այսօր ձեր իսկ խաղերով ցանկանում եք շեղել մարդկանց ուշադրությունները ապակողնորոշել ուրիշ երևույթների վրա, ձեր նման տրասի գանդոնների վրա, մեկը ծծերն է բացում ընդե նստում է, ժողովուրդ ջան, ես ստեղ եմ, արեք ստեղ ես խոսամ, ինչ խոսաս, այ տրասի ագարկա, դու ինչ գիտես, ինչ խոսաս, կամ խոսալով հարցեր է լուծվում, պիտի փաստեր ունենաս, որ դնես տոնես լավ բերանները, այ տրասի ագարկեք, ես ինչ կապիկություններ եք անում, այ ժաշտամ ձեր գանդոն բերանը ես, ազգիս եմ ասում, գիտակից հատվածին եմ ասում, համախմբվեք, միացեք ազգային ազատագրական պայքարին, չէ ուրեմն սաղը բերանը ժաշտամ ես, ուրեմն դուք ուրեմն արժանի եք, որ ձեզ քունեն, ծծոսնեն, այլասեռեն, պղծեն ձեր երեխաներին, ափսոս է երեխեքը, որ ձեր նման գանդոնների համար գնացին
զոհաբերվեցին, ժաշտամ ձեր ճաշերի մեջ է, քունեմ ձեր ընտանիքները, որ ձեր նման ագարկ եք այսօր նստել են տները, դուրս չեն գալի, որ իրանց սրբություններին տեր կանգնեն։ Այդ կապ չունի, մուսռա, դադաղազա, ածը, ինչ ֆորմայա հակե, ինչ տրուսիկա հակե, դա ոչ մի կապ չունի։ Ազգիս եմ ասում, գիտակից հատվածին եմ ասում, միացեք ազգային ազատագրական պայքարին, հրապարակավ սրանց սատկացնենք, սրանք որևիցե իրավական կարգավիճակ չունեն, սրանք ինչ որոշում ընդունում են, կայացնում են, դա որևիցե իրավական հետևանք չի կարող առաջացնել։ Սա իրականում գոյություն չունի, համակարգ չունի, վարչապետ չկա, նախագահ չկա, սրանք բոլորը հանցագործներ են, սրանք բոլորը գործակալներ են։ Միացեք, ազատագրվենք այս պոռնոներից, հրապարակավ սատկացնենք։ Այսքանը։